ես ամողջ կյանքում մի բանից եմ վախեցել, կորցնել քեզ։ Ես գիտեմ, որ դու հետս ես, դրա համար ուժեղ եմ զգում ինձ։ Դասա, ընկերը տուրա։ Ես չեմ հավատում, այդ անհավանական է։ Նախորդ անգամ էլ չէի հավատում։ Եվ ես քեզ ասում եմ, այսօր նույն բանը կրկնվել։ Ինքը անուն իր երեխու ամեն ինչի պատրաստ է, պետք չէ իրան մեղադրել։ Ինքն արամին բանտ նստացնում երկրորդ անգամ։